Շատերը կարծում են, որ ֆտոր պարունակող մածուկները պետք է օգտագործել դեռ վաղ տարիքից։ Սակայն վաղ տարիքում ֆտորով մածուկի օգտագործումը խորհուրդ չի տրվում, քանի որ ֆտորի բարձր և չվերահսկվող կոնցենտրացիան կարող է ալերգիկ ռեակցիաների կամ լորձաթաղանթի գրգռման բերել։ Իսկ բարձր կոնցենտրացիայի դեպքում հնարավոր է ունենանք սուր թունավորման ռիսկ։ Ես կարևորում եմ մածուկի ընտրությունը, սակայն ֆտոր պարունակող մածուկների դեպքում այն պետք է ձեռք բերվի միայն բժշկի ցուցումից հետո։ Սովորաբար խորհուրդ եմ տալիս օգտագործել ROX ապրանքանիշի մածուկները, որոնք ունեն երեխաների տարիքին համապատասխան բաղադրություն և ոչ քիչ կարևոր է, որ դրանք անվտանգ են կուլ տալու դեպքում։ Օրինակ, 0-ից 3 տարեկան առանց ֆտորի պարունակության, 3-ից 7 տարեկան առանց ֆտորի պարունակության, 4-ից 7 տարեկան արդեն ֆտորի պարունակությամբ, բայց ճիշտ ընտրված քանակով՝ 500 ppm։